Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի գին։ Կանայք սովորաբար ամենաշատ ժամանակը ծախսում են, երբ փորձում են հասկանալ, թե ինչ ծանրվածքով է պետք տանից դուրս գալ։ Ավելի բարդ է լինում ընտրելը, երբ աղջիկները կամ կանայք գնում են իրենց սիրելիին տեսնելու։ Օրերեմը որոշել է օգնել ձեզ այս հարցում և ներկայացնում է այն ծանրվածքները, որոնք ըստ տղամարդկանց ամենագեղեցիկն են։ Она по сути моя, за нее на все готов, я подарю.